Várzes, այժմ ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է տեղադրել Orange Internet հիմա մոդեմի driver-ը Ubuntu Linux համակարգերի տակ։ Այս պահին մեր մոտ տեղադրված է Ubuntu 10.04 32 բիտանոց համակարգը։ Ուրեմն, որպես առաջիկ քայլ ես կտեմ մոդեմը կմցնեմ USB պորտի մեջ, ու կսպասեմ, մինչև որ Orange-ի իկոնքան հայտնվի էկրանի վրա։ Իկոնքան հայտնվեց, ուրեմն իկոնկայի վրա աջ կլիկ, open կամ double click կբացվի պարունակությունը։ Ուրեմն մոդեմի մեջ կա փաստորեն այս driver-ները Mac-ի, Windows-ի ու Linux-ի համար։ Ես կվերցնեմ Linux-ի driver-ը։ Ուրեմն, որ տեսնենք մեջը, որ այս փաթեթնա, փաթեթը արխիվա, որը պետք է բացել, աջ կլիկ եւ extract here։ Փաթեթը բացած վիճակում արդեն տեղադրվեց կողքը։ Ուրեմն ինչ կա մեջը։ Այստեղ այս փաթեթն է, որի մեջ driver-ներն են, օգնության ֆայլն է, կբացեմ օգնության ֆայլը։ Այստեղ հուշում է ոնց կարելի է ինստալացիան անել, ու նաև նշում է այն փաթեթները, որոնք համակարգում ինքը ենթադրում է, որ պետք է տեղադրված լինի, որպեսզի driver-ը աշխատի։ Ուրեմն որպես առաջիկ քայլ կտեսնենք արդյոք այս փաթեթները տեղադրված են մեր համակարգում, եթե չէ կտեղադրենք։ Որպեսզի ստուգենք դա, պետք է մտնել Systems Administration, ակտիվացնել Synaptic Package Manager ծրագիրը ու ստուգել, օրինակ բավարարա ստուգել մենակ libqt-mt ծրագրի առկայությունը և wvdial ծրագրի առկայությունը։ Տեղադրեցի Synaptic-ի search-ի դաշտում, ու ինքը կթավի մոտ փաստորեն այդ փաթեթը, ու իմ մոտ կոնկրետ կանաչ գույնով նշեք, քանի որ ես արդեն ինստալացիա եմ դա արել։ Ուրեմն հաջորդը մեր մոտ, որ պետք է համոզված լինենք, որ ինստալացիա արած է, wvdial ծրագիրներ։ wvdial-ը տեսնում եք ինստալացիա արած չէ, ես իր վրա սեղմում եմ ձախով ու mark for installation։ Ինքը նշում է, որ պետք է ինստալացիա անի, apply-ը սեղմելուց հետո ինստալացիա կանի wvdial-ը։ Դե իհարկե ես կկրայեցիք, որ ես պետք է ինտերնետ ունենամ այս պահին, որպեսզի դա անեմ։ wvdial ծրագիրն էլ տեղադրվեց, ուրեմն հաջորդ քայլերը, հաջորդ քայլերի համար մտնում ենք Linux-ի, ուրեմն հիշում եք, կար պապկան, իր մեջ կար driver-ը, ու մենք նայում էինք readme text-ն։ Ուրեմն մենք պետք է terminal-ով հասնել այս պապկային, այս փաթեթի մեջ, ու root-ով աշխատացնել install shell ծրագիրը։ Հիմա ես դա կանեմ, բացում եմ terminal-ը, change directory desktop linux ու pcl, դամ ինչպես տեսնում ենք, կա install shell ծրագիրը ստեղ, ես root-ով կամ ubuntu-ի մեջ sudo-ով կաշխատացնեմ ու այս ծրագիրը կտեղադրի driver-ը սարքի։ Տեղադրել ծավարտեց, ուզում եմ որ enter սեղմեմ, սկսեց տեստավորել ու բացեց պատուհանը ծրագրի։ Տեստը հաջողությամբ ավարտվեց ու կթելա սիգնալը, որը ցույց է տալիս այս ինդիկատորով։ Սպասում եմ, մինչև ես connect-ը կսխմեմ, connect-ը սխմելուց հետո փորձի կապը հաստատել։ Կապը հաստատվեց, բացվեց Firefox-ը, default browser-ների մոտ ու Orange-ի Edge-ը։
Որպես հաջորդ քայլ, մի հատ կփորձենք disconnect անենք, անջատենք կապը, հանենք մոդեմը ու նորից մտցնենք։ Անջատվեց կապը, ես հանեցի մոդեմը, կհանեմ նաև։ Այս էլ մեզ պետք չի։ Անջատենք ծրագիրը։ Ու նորից տեղադրեմ մոդեմը։ Մոդեմը տեղադրեցի։ Ավտոմատ ծրագիրը միանում է։ Պատրաստ ենք արդեն, connect։ Կապը ստեղծվեց։ Եթե մոդեմը տեղադրելուց ավտոմատ ծրագիրը չի բացվում, ապա այն կարելի է ընտրել Applications, Internet ու Internet հիմա իկոնքան հայտնվել է ծրագրերի շարքում։ Ակտիվացնում ենք այն ծեղմելով իկոնկայի վրա։ Բացվեց։ Այսքանը շնորհակալություն։